Այդ տերև տունը չշին է, զուրկ աշխատին շինողները, թե կաղաքը չպահպան է, զուրեն զինվորները, դատարկ է շուտ արդնանալ է, և ուշյան կողին մտնել է, և շատ ցավով հացուտել է, թե տերն չորն է. Դեն արդարին պաշարը առատոր են պիտորշն է, դեն աղկատները հացով պիրտի կշտացն է, իրաջ սուրբերը հավեր շուրախության պիտ ծնձան, Հիսուսի տեված ուրախության մեջ ծնձան, երբ իրաջն ենք մենք պաշտում օրհնություն ենք, ունենում իր ձերկերի աշխատանքն ենք վայելու, Ասո այգում կանաչ զիթենի պես ենք լինում, հավեր տերոջ ողորմության ենք ուսում։ Հետ տերը տունը չշին է, զուրկ աշխատին շինողները, դեր կաղաքը չպահպան է, զուրեն զինվորները, դատարկ է շուտ արդնանալ է, և ուշան գողի մտնել է, և շատ ցավով հացուտել է, դեր տերն չորն է։ Դերը իր սիրելին տալիս և չի խնայում, տիրոչը քով կանչապ շատ ողորմություն, տիրոչ մեն վախեցողը այսպես պիտի օրհնվի, Հավիտյան Հիսուսով անսասան պիտապրի, երբ տիրոչն ենք մենք պաշտում օրհնություն ենք ունենում, իր ձեռքերի աշխատանքն ենք վայելու։ Ասո այգում կանաչ զիթենի պես ենք լինում, հավեր տերոջ ողորմության ենք ուսում։ Թե տերը տունը չշին է, զուրկ աշխատին շինողները, թե կաղաքը չպահպան է, զուրեն զինվորները, դատարկ է շուտ արդնանալ է, և ուշան կողի մտնել է, և շատ ցավով հացուտել է, թե տերն չորն է։ Դերը մեր պահապան է, ամեն չարենքը պահ է, դերը մեր հովանին է և միշտ մեզ է տել, նա կբողորմ է իրեն սրտով են ազատների, և իրեն ճամպաների մեջ կայլողների, երբ տիրոչն ենք մենք պաշտում օրհնություն ենք ունենում, իր ձեռքերի աշխատանքն ենք վայելու։ Ասո այգում կանաչ զիթենի պես ենք լինում, հավեր տերոջ ողորմության ենք ուսում։ Հետ տերը տունը չշին է, զուրկ աշխատին շինողները, թեր կաղաքը չպահպան է, զուրեն զինվորները, դատարկ է շուտ արդնանալ է, և ուշան գողի մտնել է, և շատ ցավով հացուտել է, թե տերն չորն է։